Շնորհակալություն խոնարհվում ենք բոլոր այն մարդկանց, մեր հայերի, մեր հարազատների առաջ, ովքեր որ իրենց երեխաներին, եղբայրներին, քույրերին, հայրերին կորցրեցին Արցախյան ամբողջ ազատամարտի ընթացքում։ Առաջին, երկրորդ եւ երրորդ նկատի ունենք 90-ականներին, 16 թվականին եւ իհարկե այս վերջին արհավիրքը, որ տեղի ունեցավ սկսվեց սեպտեմբերի 27-ին եւ իհարկե չենք մոռանում բոլոր այն հայրենիներին, ովքեր այս 30 տարիների ընթացքում իրենց կյանքը տվեցին պաշտպանելու մեր հայրենիքը։ Հայրենիք ասելով մենք միշտ հասկացել ենք ու հասկանում ենք Հայաստանն Արցախի հետ միասին։ Այսօր մեզնից կտրվեց հայրենիքի մի հատվածը եւ դավադրաբար հանձնվեց թշնամուն։ Մեր բանակը իր պարտքը կատարեց, սակայն մենք գիտենք, որ բանակը չեր պարտվի, եթե բանակին չհարվածեին թիկունքից, եթե թշնամին չներխուժեր մեր մեջ եւ մեր հետ հայերեն խոսելով չխաբեր, չտիրանար երկրի կառավարությանը եւ չտաներ երկիրը այս պարտության։ Ես ուզում եմ մի փոքր հայտարարությունից սկսեմ, որ ինչպես եւ մենք ասել ենք առաջին օրվանից իսկ հայտարարելով հայ հավաքը, որ այս հավաքը վեր է կուսակցական եւ այլ ուրեմն կազմակերպությունների, խմբակների եւ նույնիսկ անհատների, սա վեր կուսակցական հավաք է։ Իհարկե կուսակցությունները չեն բացառվում եւ այստեղ ես տեսա արդեն ներկա կուսակցություն տարբեր կուսակցություններից մարդիկ, բոլորս այսօր այստեղ եկել ենք որպես հայեր, որպես Հայաստանի քաղաքացիներ, որովհետև ես նաև տեսա, որ այստեղ ներկա են մեր ազգային փոքրամասնության ներկայացուցիչներ, նրանք լիիրավ քաղաքացիներ են մեր հայրենիքի եւ մենք բոլորս գիտենք, թե ինչպես են մարտնչել առաջնագծում, ինչ հերոսներ են տվել մեր ընդհանուր հայրենիքի պաշտպանության համար։ Մենք ասել ենք, որ այստեղ չենք հրավիրել, որպեսզի մենք որևէ հերթական միտինգ, այսպես ասած, որտեղ մենք խոսենք, կպատմենք, թե ինչ է տեղի ունեցել։ Կարծես թե մինչև այսօր ամեն ինչ ասված է, ամեն ինչ արված է, եւ պահանջը կա, որպեսզի ներկա դավադիր իշխանությունները օր առաջ, ժամ առաջ դադարեցնեն իրենց գործունեությունը եւ իշխանությունը ստանձնի ժամանակավոր կառավարություն, որը կկազմակերպի շուտապույտ ընտրություններ եւ ընտրություններում կտրվի հնարավորություն, համենայն դեպս դա մեր պահանջն է, որ ոչ միայն կուսակցությունները մասնակցեն, այլ մասնակցեն անհատները նաեւ նույնպես, այնպիսի մարդիկ, որոնց իրենց կյանքի, իրենց փորձի, իրենց հմտությունները եւ ամեն ինչը փորձում են ներդնել երկրի, ուրեմն կառավարման մեջ, բարգավաճման մեջ, որպեսզի նրանց տրվի այդ հնարավորությունը։ Հիմա ես ուզում եմ կարդալ մի քանի, այսպես ասած, օրենքներից քաղվածքներ եւ առաջին հերթին ուզում եմ մի հատ հիշեցնել այն մի քանի հանցանքները, որ ներկա իշխանությունը կատարել է, որի համար մենք պահանջելու ենք, որպեսզի այս իշխանություններին գլխավոր դատախազությունը մեղավորներին այս հանրում ձերբակալեն եւ կանգնացնեն հայոց դատի առաջ։ Առաջին գրանցված վարակման դեպքը կորոնավիրուսի մասին է խոսքը։ Եղել է 2020 թվականի փետրվարի վերջին։ Այոյի հանրահավաքը չտապալելու նպատակով հարությունից թաքցվել է վարակի արկայությունը եւ միջոցներ չեն ձեռնարկվել վարակի տարածումը կանխելու համար։ Ես այստեղ կավելացնեմ, ոչ միայն միջոցներ չեն ձեռնարկվել վարակի տարածումը կանխելու համար, այլ ընդհակառակը միջոցառումներ են կազմակերպել, որոնք նպաստել են, որպեսզի վարակը ավելի արագ եւ ավելի վտանգավոր ձևով տարածվի։ Հիշում եք այն քարոզարշավները եւ բուկլետներ բաժանել եւ մնացածը հենց այն ժամանակ, երբ որ վարակը արդեն Հայաստանում էր։ Այս արարքը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 278 հոդվածի 2-րդ մասով ենթակա է պատժի ընդհուպ միջև ազատազրկման 2-ից 6 տարի ժամկետով։ Եթե հաշվի առնենք այս վարակի պատճառով մահացած քաղաքացիների թիվը,
Պարզ է, որ այս 2-ից 6 տարին արդեն դառնում է ծիծաղելու։ Երկրորդը, Փաշինյանի համաձայնությամբ փոփոխվել է 2018 թվականի Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության սպառազինությունների գնման պլանը։ Հակաօդային պաշտպանության միջոցների փոխարեն գնվել են Su-30M ինքնաթիռներ առանց ռազմամթերքի։ Ինքներս տեսանք, որտեղ այդ ինքնաթիռները օգտագործվեցին, եթե հիշում եք այդ թատրոնը, օդային, որ այստեղ կազմակերպվեց։ Պատերազմի ընթացքի մասին պաշտոնապես սուտ տեղեկատվություն է հայտնվել 44 օր շարունակ։ Ես կավելացնեի, որ շարունակվում է մինչև օրս, ինչը խոչընդոտել է հասարակության մոբիլիզացիային եւ նպաստել թշնամու հաջողություններին։ Այստեղ իմ կողմից կավելացնեմ, հիշում եք ինչ կատարվեց մոբիլիզացիայի հետ, երբ կանգնեցվեց մոբիլիզացիան, ընդհանուր մոբիլիզացիան, որի հետևանքներին մենք բոլորս քաշ ծանոթ ենք։ Այս արարքները 44 օր թաքցնելը խոչընդոտել է հասարակության մոբիլիզացիային եւ նպաստել թշնամու հաջողություններին։ Այս արարքները որակվում են որպես պետական դավաճանություն եւ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 299 հոդվածի առաջին մասով պատժվում են ազատազրկմամբ 10-ից 15 տարի ժամկետով, գույքի բռնագրավմամբ կամ առանց դրա։ Ես սա համարում եմ նույնիսկ աննշանակալից այս գույքի մասին։ Երրորդ, Փաշինյանի կոչով եւ կազմակերպմամբ 2018 թվականի ազգային ժողովի շրջափակումը, նրա հայտարարությունը, որ եթե իրեն չընտրեն վարչապետ, ապա Հայաստանի Հանրապետությունը վարչապետ չի ունենալու, եւ այդ նպատակով падգամավորների վրա գործադրած ճնշումը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300 հոդվածի առաջին մասով որակվում են որպես իշխանությունը զավթում եւ պատժվում են ազատազրկմամբ 10-ից 15 տարի ժամկետով։ Չորրորդ, GPS համակարգի կամ վարչական քարտեզների միջոցով Հայաստանի Հանրապետության սահմանների դեմարկացիա կամ դելիմիտացիա անելը եւ Հայաստանի Հանրապետության բնակավայրերի տարածքները թշնամուն զիջելը ապօրինի գործողություն է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 300.2 հոդվածի համաձայն, որակվում է որպես Հայաստանի Հանրապետության տարածքը կամ դրա մասը այլ պետությանը հանձնելուն ուղղված գործողություն եւ պատժվում է ազատազրկմամբ 10-ից 15 տարի ժամկետով։ 5-րդ, դատարանների շրջափակման կազմակերպումը եւ դրան մասնակցությունը Սահմանադրական դատարանի դատավորներին ցմահ կենսաթոշակների նշանակելու մասին օրենքի նախաձեռնումը վերջինների կողմից հրաժարական ներկայացնելու պայմանով Փաշինյանի հայտարարությունը, որ Հայաստանի Հանրապետությունում չկա դատավոր, որ իր ասածը չանի, Հայաստանի քրեական օրենսգրքի 332 հոդվածի առաջին մասի համաձայն որակվում է որպես արդարադատության իրականացմանը խոչընդոտելու նպատակով դատարանի գործունեությունը ցանկացած ձևով միջամտել եւ նույն հոդվածի 3-րդ մասի համաձայն պատժվում է ազատազրկմամբ 2-ից 6 տարի ժամկետով։ Այս ցուցակը կարելի է շարունակել։ Ես իհարկե Հայաստանի մեր հանրապետության քաղաքացիների նաեւ բոլորը դուք տեղյակ եք, այսինքն որ մի շարք հոդվածներով չի հարուցվել քրեական գործ, բայց դիմել են դատախազություն, որը չգիտես ինչու մինչև այսօր միջոցներ չի ձեռնարկում։ Հիմա ես ուզում եմ կարդալ մի փոքրիկ հատված մեր սահմանադրությունից եւ օրենսգրքից։ Հանցագործին բռնելու իրավունք Հայաստանի Հանրապետության սահմանադրության 2-րդ հոդվածի համաձայն Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Եթե իշխանությունն իր ուժային կարողություններով արգելում է ժողովրդի կամքի արտահայտումը, եթե իշխանությունները երկրին ակնհայտորեն տանում են կործանման, կասկածներ կա, որ իշխանությունները երկրին տանում են կործանման։
կամ ժողովրդի համար ակնհայտ է, որ տեղի ունեցել պետական հանցագործություն եւ անհրաժեշտ է իրականացնել ժողովրդի համար վստահելի հետաքննություն, նորից եմ հարցուղում, կա կասկածներ այս կարծրացի մեջ, ապա ժողովրդի իրավունքն է ապստամբել այդ իշխանությունների դեմ եւ ուղղակիորեն կիրառել իր իշխանություն իրեն վերադարձնելու սահմանադրական իրավունքը։ Սա սահմանադրությունից է, հայր ջան, սահմանադրությունը մեզ տալիս է այդ իրավունքը եւ երբ որ մեզ ասում են, որ պետք է ամեն ինչ անել ըստ սահմանադրության, այն սահմանադրության, որ 15 թվականին կեղծ այոյի ոչի հանրաքվեով կարեցին Նիկոլ Փաշինյանի հագով, եւ ես կավելացնեմ, երբ որ սահմանադրությունը չի ծառայում ազգին եւ պետականությանը եւ ծառայում է միայն իշխանությանը, այդ սահմանադրությունը կարելի է չեղյալ համարել տեղում։ ՀՀ քրեական օրենսգրքի 42-րդ հոդվածի համաձայն հանցագործությունը չի համարում հասարակության կամ պետության շահերը հարության համար վտանգավոր ոտնձգությունից կամ դրա իրական սպառնալիքից ոտնձգություն կատարողին վնաս պատճառելու միջոցով պաշտպանվելիս։ Բացատրության կարիք կա։ Ավելին, նույն հոդվածի 5-րդ մասը նման պաշտպանության իրավունք է տալիս, եթե պաշտպանվողի նկատմամբ կիրառվեն զինված միջոցներ։ Սա մեր ուժային կառույցներին ենք ասում։ Քրեական պատասխանատվության չի հանգեցնում զենքի կամ ցանկացած այլ միջոցների կամ առարկաների գործադրումը զինված անձի հարձակումից կամ անձանց խմբի հարձակումից պաշտպանվելու համար։ Նույն օրենսգրքի 43-րդ հոդվածի 4-րդ մասը սահմանում է հանցանք կատարած անձին բռնելու իրավունք, դրա համար հատկապես լիազորված անձանցից բացի ունեն նաև տուժողը եւ այլ անձինք, այս դեպքում մենք Հայաստանի քաղաքացիներս։ Այսօր, սիրելի հայրենակիցներ, մեր ակնհայտ է, որ այսպես պատվազրկված, ունեզրկված, հայրենազրկված, վերջին համենայն դեպս 100 տարիների ընթացքում մենք երբեք չենք եղել։ Չեմ ուզում նաև խոսել այն մասին, թե ինչ կորցրեցինք։ Մի ամբողջ սերունդ կորցրեցինք։ Մի ամբողջ սերուցքը հայ ազգի մենք կորցրեցինք։ Եվ դրա վնասները, եւ դրա հետևանքները մենք շատ շուտով կզգանք։ Տեսեք ինչ վիճակում է մեր բանակը հայտնվել, ինչ վիճակում են հայտնվել հայրենազրկված մեր քաղաքացիները, ունեզրկված մեր քաղաքացիները։ Այս ստախոս իշխանությունները, երբ որ գալիս էին իշխանության, խոստանում էին, որ թալանածը հետ կբերեն։ Նման թալան, որ տեղի ունեցավ, եւ այն էլ ոչ թե ինչ-որ մի այլ քաղաքացու կողմից, արդյոք թալան չի մեր ամբողջ ունեցվածքները, տները, հողը, ջուրը, սարերը, ձորերը մեզնից թալանվեցին եւ հանձնվեցին թշնամուն։ Ով է մեզ վերադարձնելու այդ թալանը։ Նման թալան երբեք չէր եղել մեր մոտ։ Չեն խոսում նաև, որ 21-րդ դարի այս սկիզբը ամեն ինչով հիշացնում է մեզ 20-րդ դարի սկիզբը։ Նույն տեղահանությունը, նույն կոտորածը, նույնը, եթե ուղղակի միջոցներն ու ձևերն են տարբեր եղել, դա չի նշանակում, որ դրանք իրարից տարբերվում են։ Սիրելի հայրենակիցներ, մենք հայտարարել ենք, որ հայահավաքի ժամանակ մենք ձեզ կառաջարկենք գործողություններ։ Իհարկե, ճիշտ ասած, երևի մեր մեղքը այստեղ շատ մեծ է, որ չենք կարողացել համախմբվել բավականաչափ
քանակի մարդկանց, որպիսի, այսպես ասած, պլան A, պլան B, պլան C կար, թե ինչ գործողություններ կարելի անել եւ քաղաքացիների ինչպիսի քանակ կպահանջի այդ գործողությունները։ Մենք մեր ասածից չենք հրաժարվում, բայց եւ նաեւ չենք եկել այստեղ, որպեսզի ձեզ տանենք որևէ արկածախնդրության։ Մենք հենց դրանով տարբերվում ենք այս իշխանություններից եւ ոչ էլ եկել ենք ձեզ այստեղ ստեր եւ խոստումներ տալու, թե ինչ են կատարելու։ Եթե իշխանությունը անցնի մեզ, ասեմ ինչու, որովհետև մենք այստեղ չենք եկել, կոնկրետ մենք կազմակերպիչներս ոչ մի ակնկալիք չունենք եւ իշխանություն չենք տենչում, ոչ էլ աթոռների ենք տենչում։ Հայտարարել ենք, որ ոչ մի պայմանում չենք լինելու իշխանության կազմում։ Մեր նպատակը, որպեսզի երկիրը ղեկավարի այնպիսի իշխանություն, որ մարդիկ գնան եւ զբաղվեն իրենց գործով, այդ թվում նաեւ ես, այդ թվում նաեւ իմ ընկերները, ովքեր կազմակերպել են այս հավաքը։ Դա է մեր միակ խնդրանքը, դա է մեր միակ ցանկությունը։ Ոչ թե մենք եկել ենք այստեղ որևէ մեկի տակից աթոռ փախցնելու, ինքներս այդ աթոռի վրա նստելու։ Ճիշտ ասած, ես ցավում եմ, շատ եմ ցավում, որ ընդամենը այս հարթակում են հավաքված եւ այսքան մարդիկ են, որ տեսնում են այն վտանգը, որ կախված է մեր երկրի առաջ։ Թուրքիան Ադրբեջանի հետ միասին փետրվարի 1-ից 12-ը, եթե չեմ սխալվում, անցկացնում են հարձակողական, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, հարձակողական զորավարժություններ մեր սահմանի մոտ, Կարսում։ Նրանց պլանը թաքուն չէ։ Այնտեղ եթե դուք հետաքրվեք եւ փնտրեք ինտերնետում, կտեսնեք ինչ է գրված։ Դեսանտային, դիպուկահարների եւ այլ հարձակողական միջոցառումներ, զորավարժություններ եւ կռահեք, որ քարտեզի վրա են նրանք այդ գործողությունները ենթադրաբար իրականացնում։ Խնդրեմ, մտեք նրանց սայթերը եւ տեսեք։ Այնտեղ նշված է Հայաստանը այդ տարածքում, որտեղ նրանք իբրև թե ուրեմն զորավարություններում օգտագործում են որպես թշնամի։ Իսկ այսօրվա իշխանությունները մինչև օրս մեզ փորձում են համոզել, որ նման հարևանների հետ մենք կարող ենք քիրվայություն անել։ Նման հարևանների հետ մենք կարող ենք եղբայրական հարաբերություններ ձևավորել։ Կա այստեղ մարդ, որ հավատում է դրան։ Դե ուրեմն սիրելի հայրենակիցներ, այս կառավարության շենքն է, այն կառավարության, որը դավաճանել է մեզ, ազգին եւ պետությանը։ Նոյեմբերի 9-ին այս կառավարության շենք մարդիկ մտան եւ կարելի ասել, որ իշխանությունը գետնին ընկած է։ Պետք է որ մարդիկ գային, որոնք որ մինչև այսօր հայտարարում են, որ իրենք պատրաստ են կառավարելու եւ այդ իշխանությունը ուղղակի վերցնեն։ Դա տեղի չունեցավ։ Մեկ ամիս է մենք հայտարարել ենք, որպիսի մեր փանձալի գեներալները, զինվորականները, մեր ժողովուրդը, մեր ազգի մտավորականությունը, որոնց ես մեծ ուրախությամբ տեսնում եմ, որ շատերը այստեղ ներկա են, գային եւ տեր կանգնեն երկրին։ Ցավոք սրտի, այս մի բուրն ենք։ Ես նորից եմ ասում, ես չեմ մեղադրում ժողովրդին, առաջին հերթին մեղադրում եմ մեզ։ Միգուցե մեր կազմակերպվածությունը ճիշտ չի եղել, եւ դա է պատճառը, որ այսօր օրենքով պետք է այս հրապարակում տեղ չլիներ կանգնելու։ Ամենայն դեպս ես այդպես էի մտածում մեր ազգի մասին։ Քանի որ այստեղ կոչ չէր արված գալ կանգնելու մեր մեջքին, այստեղ կոչ էր արված, որ բոլորս միասին գանք եւ կանգնեցնենք այս դավադիր պլանը, այս դավադիր ծրագիրը, որը ունի շատ կարճ վերնագիր։ Հայաստանն առանց հայերի ծրագիրը այս իշխանությունը, ներկա իշխանությունը իրականացնում է փուլ առ փուլ, քայլ առ քայլ, ամեն օր, ամեն ժամ
նրանց արած հայտարարությունները, այդ հայտարարությունների տակից մենք դուրս չենք կարողանալ գալ տասնյակ տարիներ, ասում եմ ձեզ։ Ես չեմ ուզում կրկնել այդ հայտարարությունները, թող ոչ մի ամբիոնիչ չհնչի եւս մեկ անգամ այն դավադիր, այն ազգադավ հայտարարությունները, որ կատարվում է երկրի ամենաբարձր ամբիոնից, կախված մեր քաղաքների, մեր տարածքների, մեր պետության, մեր սահմանների մասին։ Կան մարդիկ այստեղ, որոնք որ թեկուզ մեկ վայրկյան մտածում են, որ այդ հայտարարությունները ուղղված են ազգի, պետականության եւ մեր անկախության դեմ։ Հավատացած եմ, որ չկա։ Հիմա գործողությունների մասին։ Ես առաջարկում եմ, որ բոլորովս միասին գնանք եւ շրջափակենք մեր գլխավոր դատախազության շենքը, ճիշտ է առաջարկներ եղել են կառավարության շենքը։ Կառավարության շենքը դատարկ է։ Ես համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանը ինչպես միշտ պատրաստ է հայտնվել որևէ մի բունկերում, եթե հանկարծ այստեղ ինչ որ կատարվել այնպիսի գործողություններ, որը սպառնալ նրանք կանչենք այստեղ։ Ժամանակ տան գլխավոր դատախազին, երկար ժամանակ չի պահանջում, հավատացած եմ, իր տնից գալ դատախազություն եւ պահանջել դատախազությունից, գլխավոր դատախազից իրեն հանձնված հիմքերի հիման վրա ձերբակալեն երկրի գլխավոր մեղավոր Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյան, ժամանակին դու հայտարարել ես, որ ժողովրդի պահանջով պատրաստ ես վայր դնել քո լիազորությունները, բայց դու երբեք այս 3 տարիների ընթացքում մեկ անգամ չես համարձակվել գալ եւ կանգնել այն ժողովրդի առաջ, որը դա պահանջում է, անկախ այս ժողովրդի քանակից։ Դու միշտ որակել ես, որ դա ժողովուրդ չի, որ դա ինչ-որ կուսակցության հավաք է, որ դա ինչ-որ խմբակ է։ Ես հավատացած եմ այստեղ կանգնածների մեծ մասը իրար չեն էլ ճանաչում։ Այստեղ հավաքվել են անկախ Հայաստանի քաղաքացիներ, որոնք այստեղ չեն եկել ոչ կուսակցությունների, ոչ խմբավորումների կամ ոչ որևէ նույնիսկ անհատի կանչով։ Այստեղ հավաքվել են մարդիկ, ովքեր որ մտածում են, որ սա այսպես այլևս շարունակվել չի կարելի, որ սա տանում է կործանման եւ ժամ առաջ։ Նիկոլ Փաշինյան, քեզ նույնպես հրավիրում ենք դատախազության շենքի մոտ։ Եթե դու միայն քո ընտրողների, որը իրականում քո հայտարարած 80%-ը չի, մասնակցել է մոտավորապես 50%, ավելով եմ ասում, ընտրությունների, որի 80%-ը, որը կազմում է մոտավորապես 34% Հայաստանի ընտրազանգվածի։ Դու 34% ընտրազանգվածի ընտրած վարչապետն ես, որի ես համոզված եմ կեսից ավելին այսօր քեզ հաստատ նույնպես պահանջում են ուղղակի նրանք հաշվի առնելով եւ եղանակային եւ մնացած բոլոր պայմանները այս կամ իրենց անձնական ուրեմն պատճառները այսօր այստեղ կանգնած չեն։ Մի անգամ տղամարդկություն ունեցի, արի այստեղ բարձրացի եւ պատասխան տուր այս քաղաքացիներին, պատասխան տուր քո արածների համար, քո գործած մեղքերի համար, մի անգամ տղամարդկություն ունենայիր, ներողություն խնդրեիր եւ քո արած մեղքերից գոնե մեկը խոստովանեիր, գոնե մեկը, ոչ թե ասեիր այն ինչ որ ես չեմ ուզում այս հարթակից նրա ասած որևէ խոսքը կրկնել։ Այո, Ալիևը չի թողնում, ճիշտ է տիկինը նկատում, Ալիևը չի թողնում։ Հիմա սիրելի ընկերներ, հարգելի քաղաքացիներ, հարգելի հայեր, մեր համաքաղաքացիներ, սա է մեր գործողությունների առաջին փուլը։ Համաձայն եք, որ հիմա գնում ենք դատախազություն եւ պահանջում ենք, որ գլխավոր դատախազը
գա եւ իրականացնի ժողովրդի պահանջը։ Պատրաստ եք կանգնել այնքան, որքան հարկավոր է, որպեսզի կարողանանք հասնել մեր նպատակին։ Հարգելի ժողովուրդ, ես իհարկե չեմ ուզում բացառել, որ մեր մեջ կգտնվեն նաև մարդիկ եւ այսպես ասեմ, 2018 թվականին եւ քաղաքացիները ոտքի էին կանգնել Սերժ Սարգսյանի իշխանության դեմ։ Դա չէր նշանակում, որ Հայաստանում չկային մարդիկ, որոնք կողմնակից էին Սերժ Սարգսյանի։ Բայց դա չի նշանակում, որ եթե այսօր կանգնած են այստեղ ընդամենը, չգիտեմ, ես հաշվելուց այդքան էլ լավ չեմ երևի, այս քանակի քաղաքացիներ, դա չի նշանակում, որ սա ժողովուրդ չէ, սա նույնպես քո ժողովուրդն է, տղամարդ եղիր, քեզ նույնպես կանչում ենք այնտեղ, մենք ապահովենք քո անվտանգությունը, ես հավատացած եմ ներքին զորքերը, որ դու օգտագործում ես քո անձնական պաշտպանության համար, ոչ թե ազգի, հա, մոռացա, շատ կարևոր է, ես դիմում եմ մեր ուժային կառույցներին, մեր պարտաժան սպայական կազմին, բավական է ծառայեք կուռքին, ձեր պարտավորությունն է ծառայել ժողովրդին, ազգին, պետությանը, ես դիմում եմ ազգային անվտանգությանը, ձեր անունը արդեն ասում է ձեր պարտավորությունների մասին, իսկ ինչով եք դուք զբաղված, այսօր վխտում են Հայաստանում թուրքերը, այսօր վխտում են Հայաստանում ագենտները, տարբեր ուրեմն կազմակերպությունների, նույնիսկ լրատվամիջոցների անվան տակ թաքնված։ Ինչով եք դուք զբաղված, որտեղ եք դուք կատարում ձեր պարտավորությունները, դուք ոչ թե պետք է պաշտպանեք իշխանությանը, իշխանավորին ավելի ճիշտ, դուք պետք է պաշտպանեք ձեր ազգը, ձեր պետությունը, դիմում եմ ձեզ, ժամանակն է ուժային կառույցներ, որ դուք լինելով մեր եղբայրները, մեր հայրերը, մեր որդիները, կատարեք ձեր պարտականությունը եւ ձերբակալեք այս դավաճան, թշնամի իշխանավորներին, ոչ թե գարկ այստեղ պաշտպանեք նրանց ազգից ու ժողովրդից։ Մենք հույսով ենք, որ ուսադիրները, որ կրում եք ձեր ուսերին, կծառայեն իրենց նպատակին, պաշտպանեք ազգը, ոչ թե իշխանավորին կամ մի որևէ կուռքի։ Հիմա կազմակերպված ոստիկանությանն էլ եմ ասում, մենք շարժում ենք դեպի գլխավոր դատախազություն, շրջափակում ենք դատախազության շենքը եւ պահանջում ենք գլխավոր դատախազի ներկայությունը, թող գա պատասխան տա, ինչու չի հարուցվել մինչև հիմա քրեական գործ, ինչու ազգի դավաճանը թշնամին, մեր երեխաների սպանողը, մեր երկիրը հանձնողը, մինչև հիմա շարունակում է նստած լինել այն երկրի ղեկին, որը որ նա տանում է կործանման։ Մենք հիմա բոլորս մի ինքնաթիռում ենք, որի ղեկին նստած է մի անմեղ սունակ արկածախնդիր թշնամի։ Պարոն Զաքարյան ջան, հիմա գնում գերիտ ասնեք ով ապահում ոչխարների։ Ոչխարների ի՞նչն է ապահում, ով է մեղավոր։ Մի հատ էլ ավարտել։ Հարգելի հայրենակիցներ, ես հասկանում եմ, որ բոլորի մոտ կուտակված է այն ցասումը, որ կան նաև մարդիկ, որոնք պահանջում են ավելի կտրուկ գործողությունների։ Եթե ուշացնում ենք, հասկանալի է։ Շատ ենք ուշացել, որտեղ նոյեմբերի 10-ին ամեն ինչ պետք է վերջացած լինել, երբ որ ակնհայտ դավաճանությունը, հա, մեկ էլ մի բան եմ ուզում ասել, սա վերջին իմ խոսքն է։ Հիշում եք այն տարածված խոսքը, հող հանձնողին կհանձնենք հողին։ Ցավոք սրտի դա ընդամենը Facebook-ներում եւ այլուր գրվող խոսքեր մնացին։
Հողը կա, հող հանձնողը կա, հողին հանձնողներն ուր են, այսքան ենք հողին հանձնողները, էդ էր աշա, ես միշտ տարբերակել եմ ժողովուրդ և ազգ, թող ոչ ոք չնեղանա, ես հիմա կասեմ ինչի եմ ասում ժողովուրդ և ազգ, եթե երկրի կառավարումը թողեին ժողովրդին, երկիրը վաղուց չէր լինի, իսկ տարբերությունը ասեմ ինչու՞ն է, ժողովուրդը նրանք են, ովքեր իրեն անձնական և այլ շահերը գերադասում են ազգային շահերից, իսկ ազգ իրավունք կոչվելու նա, ով ազգային շահերը գերադասում է մնացած բոլոր շահերից, այդ դեպքում նաև անձնական։ Հիմա բոլորով շարժվում ենք դեպի դատախազություն, միկրոֆոնը փոխանցում եմ մեր անվտանգությունը կարգավորող Տիգրան Չոբանյանին, նա կասի ինչ ենք անում։